ավելի վատ կլիներ, եթե ինքը գումարը ծախսեր, վերջում չբավարարեր, հա? Եվ վերջում պարզվեր, որ իսկապես անիմաստ ծախսված գումարը։ Ես կարծում եմ, որ ճիշտ արված, որ գումարը չի ծախսված, որովհետև մինչև երկրորդ հատվածը գումարի չլինի, ինքը չի կարող, ոսկե վերաբերվում է Կարմեն ներկայացման։ Երեկ ես թատրոնում էի, դեպ եւ նայեցի նոր այսպես ամբողջ արվածը եւ ձևավորումը եւ ուրեմն նկարչի ձևավորումը կոստյումների եւ կարծում եմ, որ համապատասխան հովանավորչական վիդեոսների ներգրավումով մենք ունենանք լավ ներկայացում։ Դատուրը հիմա աշխատում է այդ ուղղությամբ։ Ես մնացած ավելի մանրակրկիտ եթե դես արծեր։ Ես մասնավորապես այդ ֆինանսական թերացումների մասին, այսինքն դուք ուզում եք ասել, որ որևէ գումար չի ծախսվել այդ նպատակով, դրանք մենում են պաշտոնապես ասում։ Այդ դրանք թերացումներին, որոնք նախաշվից շեղումներ չի կարելի կատարել առանց համաձայնեցնելու։ Ասենք թե 500 000 դրամ, 600 000 դրամ, որ դուք պատկերացրեք, տեսեք, խոսքը գնում է մոտավորապես 2.5 միլիարդ դրամ գումարի մասին, որը թատրոնը ստացել է 3.5 տարվա ընթացքում որպես պահպանման ծախս։ Եվ այդ շեղումները արձանագրված են, եթե չեմ սխալվում, 14 միլիոնի չափ։ Այսինքն այդ ծավալի մեջ իրենք մանր շեղումներ են եղել, որը, բայց դա որևէ յուրացված գումար չի, դա չարաշահում չի եւ բայց դա խախտում է, որտեղ պետք է համաձայնեն, նույնիսկ եթե 300-400 հազարի։ Եվ դա պատճառը, որ հիմա այդ գումարները թատրոնն է հենց այդ խախտումը կատարելու համար, ուրեմն կամաց-կամաց վերադարձնում է պետք։ Իսկ ոսեն, իսկ ինչ նպաստեց, որ դուք նորից վերընտրվեցիք, վերանշանակվեցիք մշակույթի նախարար։ Այդ հարցը ինձ մի տվեք։ Այդ հարցի պատասխանը ես չեմ տալիս։ Այդ հարցի պատասխանը թող տան մարդիկ, ով գնահատում է, ով չի գնահատում, մեկը կարծում է, որ ճիշտ է, մյուսը կարծում է, որ ճիշտ չի։ Որտեղ հատկապես ձեր պաշտոնավարման շուրջ բազմաթիվ քննադատությունները ներկայացվում են ոլորտի ներկայացուցիչների կողմից։ Երբ ինչ-որ մի բան փորձում ես անես, դա անպայման քննադատության ենթարկվում է, չի քննադատվում այն մարդը, ով ընդհանրապես ոչ մի բան չի անում։ Ես այդպես եմ գնահատում, որովհետև երբ չես անում, ոչ աղմուկ կա, ոչ կարծիք կա, ոչ մեն չկա, որտեղ ոչ մի գործողություններ չկա։ Իսկ գործողության մեջ իհարկե կարող են լինել և դժգոհություններ, և դրական կարծիքներ։ Գիտեք ինչ, այդ հարցերին ես չեմ կարող պատասխանել, ով որ նշանակել է Երևանը ավելի Դե ես միշտ իմ աշխատանքի մեջ ավելի ուզում եմ քայլագործված լինեմ, ավելի քայլ առաջ արած լինեմ, բայց այնուհանդերձ ես գիտեմ մի բան, որ այդպիսի մի բան է կա, գիտեք, մենք երբեք չենք թեկուս փորձի անդրադարձ կատարենք, թե այնուամենայնիվ քաղաքական ուղղությունների իմաստով, ասենք թե ինչ է կատարվել մեր իրականության մեջ վերջին տարիների ընթացքում, ինչը հաջողվել է ու ինչը չի հաջողվել։ Այդ ինչի չհաջողվածի մասին մենք շատ ենք անընդհատ խոսում ենք, հաջողվածի մասին երբեք մենք չենք խոսում։